կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ստացեք մինչեւ 100,000 դրամ free bet Vivaro։ Բարև ձեզ, մենք առաջին ուղիղ եթերում ենք։ Այսօր կլսենք Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանին, բարև ձեզ, պրոֆեսոր։ Բարև ձեզ։ Ահա, COVID։ Հայաստանում նոր փուլ ենք մտնում COVID-ի։ Տրամաբանական շարունակությունն է ստեղծված իրավիճակի, ուղղակի նոր հնարավորություններով, նույն մարտահրավերը նոր հնարավորություններով, այսպես ես կանվանակոչեի։ Այսինքն այն ինչ տեղի ունենում աշխարհում։ Մեկ տարի է արդեն շուրջ այս արավիրքով անցնում ենք ամբողջ աշխարհում, եւ տեսեք, մի կողմից ունենք նոր հիվանդություն, որը որ ուներ ոչ թե իրարամերժ, ամենայն դեպս տարաբնույթ մեկնաբանությունը ամենահեղինակավոր կառույցների կողմից, ունենք մի հիվանդություն, որը որ կարողացավ պարալիզել ամբողջ աշխարհը, տնտեսական, քաղաքական, մի շարք այլ մշակութային, սպորտային, խոշոր, ունենք մի իրավիճակ, երբ չունենք ոչ մի սպეციფიկ ազդեցիկ նյութ, և կարծես թե դեկտեմբերի վերջից մեկնարկեց նոր փուլը, երբ մենք արձանագրեցինք պատվաստանյութի արկայությունը տարբեր ուղություններով, բայց այնուամենայնիվ այդ քաղաքակրթության ձեռբերումը մտավ իր բնականոն իրավունքների մեջ, այսինքն պատվաստվելը կարող է դառնալ այս արավիրքի լավագույն պատասխաններից մեկը։ Մի փուլը միսից ինչով է տարբերվում, ինչ տրամաբանությամբ է որոշվում, որ այս փուլը համավարակի ավարտվել է, սկսվել է նորը։ Ինչ հիվանդացությունը, թվերը, որ բացվում են, վիճակագրական տվյալներ էին, որը որ մեծ դժվարություններ առաջացրեցին համաճարակաբանների մոտ, որտեղ իրենց ձեռքի բոլոր գործիքները կիրառեցին, գրեթե աշխարհի տարբեր երկրներում, անկապ մինչև լոկդաուն, նաև մեր երկրում ոչ ամբողջական, բայց մենք ունեցանք նման իրավիճակ, որը բավականին ծանր հետևանքները թողում, թե տնտեսական, թե թե հոգեբանական եւ թե առասարակ զարգացումների կրթական եւ այլ տեսակի։ Այսօր առանձին երկրներ նորից անդրադառնում են լոկդաունի, Պորտուգալիան, Էստոնիան, մասնակի դառնում են օրինակ Ֆրանսիան, այս պահին Նորվեգիան, կրթական համալիներում մասնակի են անցնում այդ ճանապարհին, Անգլիան դուրս է գալի լոկդաունից, այսինքն աշխարհը կարծես թե այդ լոկդաունով շնչում է, այդ համաճարակաբանական գործիքակազմը, որը իրանից ներկայացնում է մինչև լոկդաուն, դա տեստերն են մեծ քանակությամբ, դե կոնտակտների ի հայտ բերելն է, մեկուսացումն է, բուժումն է, եւ եթե այդ բոլոր գործիքները չեն աշխատում, սկսում են ավելի խիստ միջոցների գնալ, ընդհուպ մինչեւ ամբողջ պարալիզացնող։ Որպեսզի չգնանք դավադրությունների գիրկը, ձեզ համար հասկանալի է, ինչ է կատարվում COVID-ի շուրջ կամ ինչ է կատարվում COVID-ի աշխարհում։ Անկախ նրանից, սա բնական պատասխանն է մարդկության զարգացող, այս սրընթաց զարգացող գիտական եւ տեխնիկական աշխարհին, թե սա ձեռամբ ստեղծված մի իրավիճակ է, անկախ այդ ժամանակից դեռ չկա։ Կարծում եմ, որ տարբեր կարծիքներ կան, ես իմ անձնական կարծիք ունեմ, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ պատասխանը այս իրավիճակի այս պահին, երբ արդեն իսկ կա սպეციფიկ պատվաստանյութը, սա իմունիզացիան է։ Մենք երկու տարբերակ ունենք իմունիզացիայի։ Առաջինը իմունիզացիան, սա բնականոն ընթացքով հիվանդանանք, այն քանակության հասցնենք բնակչության հիվանդների թիվը, որ այդ 70%-ի շեմը հատենք եւ կոլեկտիվ իմունիտետից խոսենք, չենք հատել դեռ։ Սա շատ դաժան ճանապարհ է։ Մենք 200,000 պաշտոնական վիճակագրություն ունենք, գրեթե 200,000 հիվանդացածների։ Կարծում եմ, որ մի շարք նաեւ թվեր կան, որոնք որ դեռ մենք չենք տիրապետում։ Այնուամենայնիվ, եթե այդ 70%-ի մասին խոսենք, դա նկատի ունեք։ Ես ի նկատի ունեմ այն դեպքերը, որոնք ասիմպտոմ են անցել, բայց այնուամենայնիվ ձևավորել են իմունիտետ։ Եթե քննարկենք, որ այդ 70%-ը չարաբաստիկ թիվը պետք է լրացվի, դա նշանակում է 2 միլիոն հիվանդացություն պետք է ունենանք երկրում, իսկ արդեն իսկ պարզա, որ 2%-ը միջինը աշխարհում եւ նաեւ Հայաստանում, դա այն դրամատիկ իրավիճակներն է, կյանքը չի հաջողում փրկել։ Իսկ դա նշանակում է 40,000 սա մեզ համար անընդունելի ճանապարհ, ասա բնական ընտրանու ճանապարհն է, որը կարող է իր իրավունքները ունենալ մինչև հակաբիոտիկների եւ մինչև պատվաստանյութերի դարաշրջան, այսինքն 100 տարի առաջ մենք կարող ենք այս ճանապարհի մասին քննարկումներ ծավալել։ Այսօր կարծում եմ, որ պետք է ընտրել իմունիզացիայի մյուս ճանապարհը, արհեստական
գործընթացը, սա քաղաքակրթության ձեռբերումն է, պատվաստանյութերն են տարբեր արտադրությունների եւ պատվաստումը, որը որ չի տալու երկարատև, մենք չունենք դեռևս որևիցե տվյալ, թե ինչքան է տևում այս պատվաստանյութի ազդեցություն, ինչքան ժամանակով իմունիտետ ինքը կապահովի։ Մենք գիտենք, որ ունի նա բացասական ազդեցություններ, բայց սա էպիզոդիկ դեպքեր են, անկախ արտադրությունից։ Էպիզոդիկ դեպքեր են եւ մեր ժողովրդի համար այսօր շատ կարեւոր է հստակ հասկանալ, որ եթե մենք գնանք բնական ընտրանու ճանապարով, սա 40,000 մահերի մասին է խոսքը լինելու։ Եթե մենք գնանք արեստական պատվաստումների ճանապարով, իմունիզացիայի ծրագիր այդ երկու ճանապարհներից ընտրենք ոչ թե բնական, այլ արեստականը, մենք ունենանք եզակի բարդություններ։ Բայց ամեն դեպքում դոմինանտ է դեռ այն կարծիքը, որ մենք շատ բացատրություններ չունենք այս հիվանդության շուրջ, եւ անորոշություն հենց դրանից է գալիս։ Այո, անշուշտ այդ տեսակետը ունի իրավունք լինելու։ Պատկերացրեք, որ այս հիվանդության ոչ միայն ընթացքը, այլ նաև նրա այս դրամատիկ զարգացումը, այդ 2%-ի մոտ, մենք գիտենք, որ տարեցները եւ քրոնիկ հիվանդներն են, բայց լինում են իրավիճակներ, երբ ուղակի սրընթաց զարգացում է լինում ռեանիմացիայում, մենք դա տեսնում ենք եւ հասկանում ենք, որ անցնում ես այն անվերադարձ կետը, որից հետո փրկելը պրակտիկորեն անհնար է լինում։ Ես չեմ ուզում քննարկենք այսօր այն բոլոր տեխնիկական, լոգիստիկ, ֆինանսական դժվարությունները, որոնք որ իր հետ բերել է այս հիվանդությունը։ Ես չեմ ուզում քննարկեմ նաև այն խնդիրները, որոնք կուտակվել են առողջապահական համակարգում, մասնավորապես այսպես կոչված ոչ ինֆեկցիոն հիվանդությունների բեռը։ Դեռևս անցյալ տարի համար արդեն կար նման գնահատականներ, որ 21 թվին մենք ունենանք 50%-անոց հնարավոր աճ, այսինքն այն հիվանդությունների, որով առաջնային օղակը չի զբաղվել, պլանային վիրատություններ չեն արվել, առողջապահական օղակը հերոսաբար կարողացավ այդ մարտահրավերը ընդունել եւ անցավ այն դարաշրջանը, երբ ստեղծեցին պատվաստանյութը։ Հիմա, երբ ստեղծած է պատվաստանյութը, նորից ապավինել բժշկական համակարգի դա անթույլատրելի շռայլություն է։ Պատվաստանյութի մասին էլ առեղծվածը պահպանվում է։ Հիշում եք, մենք այն տակ շրջանում, երբ խոսում էինք, կար բժշկագիտական մոտեցում, որ պատվաստանյութը նվազագույնը 5 տարի է պետք արդյունավետ պատվաստանյութ ստանալու համար, բայց ի՞նչ տեղի ունեցավ եւ արագացրեց։ Դա կոչվում է emergency authorization, այսինքն փաստացի մի իրավիճակ, երբ առանց հերրակա տվյալների թույլատրություն են տալի որևիցե մի դեղի կիրառելու։ Եվ փաստացի այս պատվաստանյութերը, որոնք որ աշխարհով մեկ սկսեցին տարբեր բնութագրերով, տարբեր մեդիա գնահատականներով, քաղաքական գնահատականներով ի հայտ գալ, այնուամենայնիվ փաստացի մենք ունենք այսօր հրատապ լուծման եղանակ։ Եվ սա հրատապ լուծման եղանակ է։ Իհարկե կարելի ասել, մենք 5 տարի կսպասենք, մեա դուք տեսեք ձեր երկրներում, օրինակ Թուրքիայում 9% արդեն պատվաստել է, Ամերիկայի Միացյալ Նահանգները արդեն խոսում են, որ Բայդենի 100 օրվա հետ կապված արդեն 100%-ը բնակչության պատվաստված կլինի, 300 միլիոն մարդ, արդեն 550 միլիոն դոզայ է օգտագործվել, սա առաջի եւ երկրորդով եթե բաժանենք, մոտավորապես 300 միլիոն միջինը ասեմ մարդ պատվաստվել է աշխարհով մեկ։ Բայց նաեւ սրա հետ մեկտեղ մենք ունենք 128 միլիոն հիվանդացություն եւ շուրջ 38 միլիոն մահեր։ Սա խոշոր դրամատիկ թվերն եմ ասում, սրա հետևանքով տնտեսական դժվարությունները։ Մի օրը լոկդաունի մեր երկրի համար նման իրավիճակում թույլատրելի բան է, մենք չենք կարող դա հաղթահարել։ Բայց դուք չասացիք, որ մարդկությունը ստիպված է արագացված գնում այս ճանապարհը։ Սա ճարահացյալ դիմելով ռիսկերի է։ Սա ճարահացյալ լուծում է, սա ճարահացյալ լուծում է։ Օրինակ ասում են Վրաստանում բուժքույր է մահացել պատվաստանյութից, մեծ հազանգ է թե ոչ։ Կարծում եմ, որ նման դեպքեր մենք կարող ենք տարբեր տեղերից լսել։ Հավատացնում եմ ձեզ, որ աերոֆոբիա գոյություն ունի, ինքնաթիռներից շատերը վախենում են, բայց ամենաշատ քանակությունը մահերի լինում է մեքենաներից։ Թե ինչն է քննարկման առարկա օրվա խնդիրը։ 2001 թիվ տերորիզմի դեմ պայքարի մեկնարկ, բռնի ուժով մահերը, պատերազմում մահերը ավելի քիչ էին, քան ինքնասպանությունները աշխարհում, ավելի քիչ էին։ Եկեք պայքարենք դեպրեսիաների դեմ, բայց դրա մասին չեն խոսում տեսանելի եւ քննարկվող առարկան այդ պահին։ Կարծես թե կիզակետում էր այն ինչի մասին, որ մեդիաներն էին հիմնականում եւ ճչացող դեպքերը։ Եղավ մի շրջան, երբ վիճակագրությունը Հայաստանում սկսեց նվազել, բավականին դինամիկ, եւ բոլորս
այն կարծիքին եք, և ներկայիս ազատություններ ըստ երևույթին հենց դրա հետևանք է դրսում, որ վերջ, Հայաստանը դուրս է գալիս COVID-ի ցանր փուլից, ինչ տեղի ունեցա։ Ազատությունը չէ ուզենա կոպիտ բնութագրել, չնայած երկրներ կան, որ շատ կոպիտ են բնութագրում այդ ազատությունը, դիմակի օրինակ սխալ կրելը փողոցում, մեր բնակչության ամենասիրելի քաղաքներից մեկում Դուբայում փողոցում պետք է մոտենան եւ անպայման ուղեն քաղաքացիները կուղեն, չեն թույլ տա անգամ ոստիկանը մոտենա։ Սա սոցիալական նոր շերտ է, իմ անձնական տարածությունն է, իմ անվտանգությունն է, որտեղ հիվանդացած մարդը անգամ նա կարող է վարակիչ լինել։ Այո, ինքը իր համար էգոցենտրիկ, ինքը անվտանգ է եւ ինքը չի կրում դիմակ, բայց դիմացինի համար նա վտանգավոր է։ Ուստի սա օրինակ ես ինչո՞ւ եմ վտանգավոր դիմացինի։ Դուք կարող եք կրող լինել եւ կարող եք տեղափոխվել։ Ես ուժվել եմ արդեն։ Այո, եթե անգամ հիվանդացել եք եւ ունեք հակամարմիններ, եւ ոչ միայն հակամարմիններ, այլ T իմունիտետ ունեք, որի մասին մեր բնակչությունը այդքան տեղյակ չէ, բայց այնուամենայնիվ հիվանդացածը չի նշանակում անվտանգ շրջակա միջավայրի համար, մնացածի համար։ Նորություն եք ասում։ Սա կարևոր դրույթ է, որովհետև մենք համարում ենք բոլոր նրանք, ովքեր հիվանդացել են, նրանք անվտանգ են իրենց համար, ինչ որ մի ժամանակաշրջան, դիսկրետ ժամանակաշրջանի մասին է խոսքը գնում։ Տեսեք, անցյալ տարվա մարտի հիվանդացածները արդեն իսկ մոտենում են իրանց շեմը, երբ որ իրանք նորից սկսում են կրկնավարակով տարապել։ Եվ ասենք դեպքեր կան այդպես։ Այո, միանշանական, եւ կշատանան ինչու, որտեղ մեր հիմնական ցուցանիշները եկան առաջի ալիքի ժամանակ հունիսի հուլիսի ամիսներին, եթե հիշում եք, նա կրկնապատկվեց գրեթե հոկտեմբեր-նոյեմբերին, պարզ եւ բնական իրավիճակը չէին կարող ավել պայքար մղել, ուղղակի հետևանքն էինք տեսնում, եւ ավաղ, երբ որ մենք արդեն ունենք պատվաստանյութ եւ կարողանում ենք արդեն հիվանդության մասին 1 տարի անց ունենալ մեր պատկերացումները, ներկայացնել բնակչության, ասել, որ կրկին վերադառնալու ենք հիվանդանալուն, այդ հակամարմինները անսպարճ են։ Իհարկե, տարին, որ անցնում է, մենք պետք է պատրաստ լինենք այդ իմունիզացիայի ծրագիրը պարբերաբար սիստեմատիկ կրկնելու։ Տեսեք, ես ուսանողներին եմ այսօր բացատրում հեռախոսները, որոնք որ գնում են եւ ունեն լիցքավորման նշան։ Այդ լիցքավորման նշանը ցույց է տալի, որ պարբերաբար նա պետք է համապատասխան գործողությունը անցնի, որ կարողանա կիրառելի դառնալ։ Այն պատվաստումները, որոնք որ տալու են 1 տարվա իմունիտետ կամ 6 ամսվա կամ 3 տարվա, պարտադիր պետք է լինեն հսկողության ներքո, որ նրանք պարբերաբար կրկնվեն։ Սա նոր սոցիալական կուլտուրա է բերել, ոնց որ մեր շփումները, որ մենք 1 տարի առաջ գրկախառն էինք իրար ողջունում, այս պահին, եթե նկատել եք, այդ սոցիալական կուլտուրան սկսեց վերանալ, այդ զանգվածային միջոցառումները, բազմաթիվ այլ խնդիրներ, որոնք մենք մեր կյանքում փոփոխություն բերեց այս իրավիճակը, որի մասին խոսում ենք եւս 1 տարի առաջ ձեր ստուդիայում, որ դա կլինի, նաեւ բերելու է իմունիզացիան։ Մենք չենք կարող իմունիզացիան չներկայացնել ժողովրդին, ազնիվ անկաշկանդ չպատմել, որ իմունիզացիան երկու ճանապարհ ունի՝ բնական հիվանդանալով և արհեստական պատվաստվելով։ Այս պահին հիվանդացության 90% աճ է կանխատեսվում։ Սա ինչպիսի ցուցանիշ է և ինչ վտանգներ է պարունակում։ Իհարկե, մարտահրավերը զուգահեռացում է նաև մահճակալների արդեն շատ լուրջ մարտահրավերը, խուսափել չի կարողանա որևիցե մի երկիր, որևիցե մի ժողովուրդ գլոբալիզացիայի պայմաններում չի կարողանա։ Այնպես ինչպեսին 1 տարի առաջ հունիսին կա։ Կարծում եմ, մեր առավելությունը այսօր նաև որ մենք արդեն գիտենք ում հետ գործ ունենք։ Գիտենք ինչա պետք անել։ Եվ մեր աշխատանքն է մնացել մեզ դաշնակից սարքել մեր հայրենակիցներին, մարդկանց, որոնք հասկանան իրենց անելիքը, եւ սա անել դեմագոգիայի դաշտից դուրս, սա անել մասնագիտական դաշտում միայն, ասեղ մեծ վստահության գործակից է պետք իրարել։ Միայն ինֆեկցիոն կլինիկաներում։ Ես կարծում եմ, որ ինֆեկցիոն կլինիկաների մասին չի ստեղ խոսքը գնում։ Մենք այսօր բոլոր մեր մահճակալային ֆոնդը, որը որ այսօր տրամադրված էր COVID-ին, կարողացավ աշխատանք անել եւ հաշվառելով, բայց մենք իրավիճակը, որը ստեղծվել է, մենք պետք է հասկանանք, մենք անվերջ չենք կարող մահճակալներ ծավալել, մենք չենք կարող անվերջ անգամ ծավալվածի վրա թողունակություն ապահովելով ինֆեկցիոն հիվանդություններ բուժել, որովհետև կան ոչ ինֆեկցիոն հիվանդություններ, ինֆարկտներ, կուրյաղիկի բորբոքումներ, մի շարք այլ հիվանդություններ, լուծումը սա միակն է։ Մենք չենք կարող համաճարակաբանական գործիքակազմը եւս նորից օգտագործել այնտեղ ծավալներով, մեկուսացում, տեստավորում, տրասինգը գտնել, կոնտակտները եւ իհարկե լոկդաունը։ Դա մեզ համար արդեն անընդունելի է, մենք ի վիճակի չենք դա անելու։
ճանապարհը, որ այսօր կա, սա դեկտեմբեր ամսից աշխարհը արդեն բերեց դրան, այն ժամանակ չկար պատվաստումներ։ Հիմա մենք ունենք, չենք խուսափելու, ոչ մեկ չի կարողանալու խուսափել, ուշ թե շուտ, սա անցնելու է բոլոր ընտանիքներով այս արավիրքը։ Մենք պետք է իմունիզացիայի ռազմավարական ազգային ծրագիր իրականացնենք, սա աշխարհով մեկ է այս տրենդը լինելու։ Ես օրինակ բերեցի եւ ոչ հանկարծակի այդ օրինակը։ Գերպետություններ, տեսեք, ինչ արագությամբ են իրանց բնակչությանը տոկոսով ծածկույթ ապահովում։ Ինչպիսի մեծ աշխատանք է գնում։ Իհարկե, այսօր իրենք արտադրող են եւ մենք պետք է կարողանանք իրենցից բերել։ Դա շատ կարեւոր հարց է, ներողություն։ Հիմա աշխարհում գնում է բացահայտ պատերազմ հանուն վակցինացիայի, ով արտադրող, ով կօգտվի, ինչպես կօգտվի։ Շատ դաժան քաղաքականություն է վարվում, դուք ինձանից հավանաբար լավ գիտեք, բա մենք ինչպես ենք կոմվում։ Եվ ոչ միշտ ազնիվ, որտև այստեղ շատ մեծ նշանակություն ունի մեդիայի բացարձակ սոցիալական պատասխանատվությունը հանրային առողջապահական ծրագրերի վերաբերյալ։ Ես եթե խոսեմ Big Pharma-ի մասին, որոնք տեղեր են արտադրում, նաև պետք է խոսել mass media-ի, big media-ի մասին, աշխարհով մեկ, ոնց հասա տեղի ունենում։ Ես չեմ կարող ձեզ պաշտոնական տվյալ ասել այս հարցի վրա, բայց ըստ իս մենք պետք է լինեինք նույն տարածքում, որը որ մեզ համար հիմնական միգրացիոն մեր ճանապարհներն է ապահովում, նույն տարածքում, որը մեզ համար նույն ռազմական եւ զինվորական ճանապարհներն է ապահովում, եւ ըստ իս պետք է ունենայինք ընդհանուր, նաեւ ոչ միայն տնտեսական, նաեւ համաճարակաբանական ընդհանուր մի ծածկույթ։ Այսինքն մենք ընտրելու իրավունք ենք, մենք պետք է այդ տրամաբանությամբ։ Ես տրամաբանության մասին խոսեցի, իհարկե միշտ մենք ունենք ընտրելու, եւ տեսնում եք, որ մենք ընտրել ենք ոչ այն, ինչ որ ասացի։ Բայց այդ չի նշանակում, որ այդ ընտրածը պետք է միանշանակ վարկաբեկման գործիքներ կիրառել եւ թույլ չտալ, որ մարդիկ այսօր ազատ կամավոր ընտրություն անեն, սա կամավոր աշխատանք է լինելու։ Սեր գիտակցությունը, կրթվածության մակարդակը, մշակույթի մակարդակը, հասունացումը ժողովրդի պետք է թույլ տա հասկանալ, ինչ արավիրքի հետ գործ ունենք։ Պատվաստանյութի վստահելի կամ ոչ վստահելի լինելը կարևոր չէ։ Ես գլոբալ վերցնեմ, նորից առադառնամ իմունիզացիան այս հարցի լուծումնա։ Իմունիզացիան բնական ճանապարով սա հիվանդանալնա, որը տալու է մեր ժողովրդին նվազագույնը 40,000 մահ, եթե մենք գնացինք հիվանդանալ բուժվելու ճանապարով, 2%-անոցի մասին է խոսքը, երբ 70%-ը բնակչության կոլեկտիվ իմունիտետ կձևավորի, նվազագույն թվերն եմ ասում։ Հասկացա։ Եվ արհեստական իմունիզացիան, որտեղ մենք կարող ունենանք այո, ունենանք եզակի խնդրահարույց դեպքեր, անկախ արտադրողից, անկախ մենք ինչ կարողացել ենք բերել։ Ես գտնում եմ, որ այսօր հրատապությունը հարցի պահանջում է օպերատիվ պատասխանատվություն, որը պատկան մարմինները պետք է ամբողջական վերցնեն իրենց վրա եւ կրեն։ Սա պատերազմի նման մի իրավիճակ է, երբ պետք է օպերատիվ որոշումների համար պատասխանատվությունը հետագայում դիտարկվի ստեղծված իրավիճակի ամբողջ կոնտեքստում, ժամանակի հետ կապված, ծավալների եւ մարտահրավերի ամբողջականությամբ քննարկվի։ Դուք միտումնավոր որևէ վակցինացիայի անուն չեք տալիս։ Ես սկզբունքորեն երբեք որևիցե բրենդի հետ կապված չեմ մեկնաբանում, եւ գտնում եմ, եթե պատկան մարմինները դա ընտրել են եւ գրանցել են Հայաստանի Հանրապետությունում, մենք ունենք համապատասխան, ունենք դեղերի հետ կապված գրանցման համապատասխան ինստիտուտներ, եթե նա գրանցված է եւ նրա անվտանգությունը, էֆեկտիվությունը, մի շարք այլ ցուցանիշներ գրանցված են համապատասխան պատկան մարմինների կողմից, սա կոմերցիոն դաշտ է։ Այս հարցում, այսինքն չհարցնեմ ձեր պատկերացման որ պատվաստան։ Ես իմ պատկերացումները ինձ թվում է պարզ ներկայացրեցի, թե ինչի մասին կարող է տրամաբանորեն գնալ խոսքը, բայց այնուամենայնիվ գտնում եմ, որ կոմերցիոն դաշտից դուրս, այստեղ կոմերցիոն շատ լուրջ շահեր կան, նաև կա գեոքաղաքական շահեր։ Մեր ժողովրդի համար պատասխանատուները պետք է վեր կանգնեն եւ կոմերցիոնից եւ գեոքաղաքականից, եւ ամենակարևորը փոքրահոգի չգտնվեն եւ այսօր ամբողջ պատասխանատվությունը վերցնեն ասելով՝ այո, ճիշտ է ժողովուրդ, բոլորս պետք է պատվաստենք, ինչքան հնարավոր է շուտ։ Մենք խոսում ենք այսօր 25 դոզայի մասին, 145-ը ընդհանուր կարծեմ վերածը, բայց տեսեք, այնինչ որ մենք ունեինք մինչեւ այդ, արդեն վերած ունեինք այլ տեսակի պատվաստանյութ, ամբողջը սպառվել է, որ այդքան մենք խոսում ենք այն մյուսից, ոչ դրական ենք փորձում բնութագրենք։ Բերվածը, որը կար այսօր, հերթի տակ օգտագործվել է, մենք մի քանի հարյուրի մասին ենք խոսելու այսօր երկրում պատվաստվածների, 600-ի, միջդեռ հիվանդացածները այսօր սկզբունքը կամավոր է, ուրեմն 200,000 մարդ գնացինք, գրանցեցինք գրանցված դեպքեր։ Նրանց 20%-ը հոսպիտալ եղան։ Հոսպիտալացման ամեն 10-րդի կյանքը չհաջողվեց փրկել,
Դա ընդհանուր տոկոսի 2%-ն է։ Եվ մի հատ թիվ ասեմ ձեզ, մենք այսօր ազգային ծրագիր ենք անում իմունիզացիա երեխաների, ծածկույթը 17 հիվանդությունների հետ կապված, մենք անում ենք շուրջ 17, միգուցե ավել պակաս 17-ի մասին է խոսքը գնում, 90-91, մինչև 95% առանձին մարզերում երեխաները պատվաստվում են և ձերբազատվում են այդ հնարավոր արավիրքներից, որոնք որ ժամանակին եղել են խնդրահարույց։ Այս խնդիրը, որի մասին ենք քննարկում ենք, հիմնական մահերը 60 տարեկանից հետո են եղել։ Մեր 85% դեպքերը մահերի եղել են 60 տարեկան և ավել։ Մինչև 69 տարեկան դա ամենամեծ խումբն է եղել 29-30%, հետո եկել է 80-ից, հետո 70-79, 27-28%։ Ընդհանուր առմամբ 85%-ը 60 տարեկանների և ավել։ Մենք մտածում ենք երեխաների մասին, փաստորեն, և մերվել ենք այն մտքի հետ, որ երեխան պետք է պատվաստվի 90% դեպքերում, բայց տարեցների մասին մենք թողել ենք բնական ընտրանու, մենք այդ ժողովուրդն ենք եղել։ Չէ, իհարկե։ Չէ։ Իսկ շտամի մասին խոսակցություններ հաստատվել են։ Շտամը որպես միկրոօրգանիզմ, մեզ հետ միասին մենք ընդհանրապես 4 միլիարդ տարի, ասենք, էվոլյուցիան գոյություն ունի, մարդկությունը երկրի շատ ավելի քիչ, բայց մեզ հետ միասին ապրող միկրոօրգանիզմներ են եղել, որոնց մեզ համար հայտնի են դեռ մոտ 300 տարի։ Մենք միշտ չէ, որ պայքարելու ենք իրանց դեմ։ Կան շտամեր, բակտերիաներ կան առանձին, որոնք որ մեզ հետ ապրում են և նրանց բացակայությունը մեզ համար վնասակար, անգամ բացակայություն։ Կոմենսալներ, կան սապրոֆիտներ, պարազիտներ կան, ոնց որև հասարակության մեջ, կան կոմենսալներ, սապրոֆիտներ, որոնք օգնում են, և պարազիտներ, մարդու օրգանիզմն էլ է այդպես։ Վիրուսների հետ կապված, որ ինչքան մենք ենք իրա վրա ազդում, ինքը այդքան հակազդելու է, մուտացիա է ենթարկվելու։ Սա վերջի վիրուսը չի, մենք պետք է գործիքը ընկալենք։ Այսինքն պատվաստանյութն էլ փրկություն չի։ Այս դեպքում մենք պետք է օպերատիվ լուծում տանք։ Այս դեպքի հետ կապված, այս շտամը ինչքան է մուտացիա չի ենթարկվի, անգամ եթե հիվանդանա, նա թեթև կհիվանդանա։ 90%-ն ասած որ ասում են, տարբեր 80%-ը մի, ուրեմն դոզան ապահովում, 90%, 91% երկրորդ դոզան ապահովում։ Անգամ եթե հիվանդանա, մահվան դեպքերը կտրուկ նվազելու են, կտրուկ։ Եվ աշխարհում եթե 500 միլիոն մարդ պատվաստվել է արդեն, 500 միլիոնից ավել դոզա արվել է, 300 միլիոն մարդ պատվաստվել է, նայեք քանի տոկոս դեպքերն է իրանցից մահացել։ Եվ եթե 300 միլիոն պատկերացնենք հիվանդացած, ոնակ 128 միլիոնից գրեթե 3 միլիոնը մահացել են արդեն։ Թվերը անհամեմատ են իրար հետ, ոնց որ Հայաստանում 40,000 սպասվող, եթե բնական ընտրանի գնաց, և եզակի դեպքեր, եթե պատվաստումներով գնացիք։ Իսկ կա ուսումնասիրություն, երկրորդ անգամ վարակվածի մոտ ինչ ցանրությամբ է անցնում։ Այդ ուսումնասիրությունները ավարտված չեն։ Ուսումնասիրությունները ավարտված չեն, թե ինչքան կպահի պատվաստանյութը։ Բազմաթիվ բաց հարցեր, բազմաթիվ, պետք է ազնիվ լինել ժողովրդի հետ։ Չի կարելի այս պահին, երբ ինքներս չգիտենք բոլոր հնարավոր զարգացումները, փորձել մարդկանց երաշխիքներ տալ։ Միակ պարզ երաշխիքը, դա մեծ թվերի հետ կապված պարզ ներկայացումն է, և այն աշխատանքը, որը որ հերոսաբար արեցին բժիշկները, մի տարի առանց պատվաստանյութի կարողացան պահել և բերել նրան, որ 98%-ը հիվանդացածների ապրեց։ Տեղափոխվենք զինվորի տուն։ Ինչ է կատարվում այստեղ այս պահին։ Զինվորի տանը ուրախություն մեզ մտնոլորդ այնպիսի միաբանական և պարական է, որ կարծես թե մեզ հաջողվեց խուսափել զանգվածային տարածվածությունից, եզակի դեպքեր COVID-ի հետ կարողացանք միայն գրանցել, որը չկար անգամ մեկ ամիս առաջ, եզակի կենտրոններ, որտեղ չկար, ես վերջի երկու շաբաթվա մեջ եզակի դեպքեր են գրանցվել, և մինչև ապրիլի 20-ը մենք ակնկալում ենք, որ կբացվի պրոտեզավորման կենտրոնը, որ ամբողջական կդարձնի այդ ծառայությունը։ Մինչ դա եղել է միայն վերականգնողական, հոգեբանական, գիտեք, և նաև մասնագիտություն էին տալի։ Հիմա վերականգնողական կենտրոնը ծանրաբեռնված իր ամբողջ ծավալով։ Գեր ծանրաբեռնված է։ Իր թողունակությունը, եթե 70, այսինքն դեռ սպասողներ կան, 70 օրեկան ստացիոնար եւ մինչեւ 500 ամբուլատոր էր, այս պահին ստացիոնարը 100%-անոց լցվածություն ունի, եւ ամբուլատորը անգամներով կարող է փոխվել։ Օրերս հրապարակվեց 11,000 վիրավոր ունենալու մասին, իհարկե տարբեր աստիճանի վիրավորներ ծանրության։ Դուք ո՞ր շերտի հետ եք աշխատում։ Մենք աշխատում ենք գրեթե բոլոր վիրավորների հետ, որոնք ունեն կարիք վերականգնողական բուժման, իսկ այս պահից նաև պրոտեզավորման։ Գիտեք, 8 զինվոր արդեն պրոտեզավորվեց
Օրինակ ունենք դեպք, որը որ երկու ոտը պրոտեզավորեցին եւ նրանք կարողացան հաղթահարել այդ բարդութավոր պահը եւ կարողացան զանգվածային լրատվական միջոցների առջեւ նաեւ այդ քայլվածքը իրենց ներկայացնել։ Այդ 8-ը ոգևորեցին մնացածին։ Ես կարծում եմ, ինչ ամսի 20-ը, երբ որ արդեն աշխարհի ամենախոշոր ներկայացված բրենդերից երկուսը կարողանան ապահովել այնտեղ, որոնց անունները եւս էլի չեմ տալի, ուղղակի հավատացեք խոսքիս, որ բայց սպասում են։ Նրանք ամենա ոչ թե սպասում են, այլ Հայաստանում են սարքերը, արդեն իսկ մենք չսպասելով վերակառուցման եւ վերանորոգման աշխատանքներին առանձին տարածք ենք տվել, որ տղաները չսպասեն։ Փորձեցինք պատկան մարմինների հետ այս հարցը լուծել, Հայաստան հիմնադրամի հետ կարողացանք ֆինանսական հարցերը լուծել եւ արդեն իսկ կարողացանք տղաներին ոտի հանել բարի զոնի մաստով։ Ամսի 20-ից երբ որ ինքը կաշխատի ամբողջ ծավալով, սա կարծում եմ, որ 8 հոգու մասին չի խոսքը լինի, մենք ունենք 114 ունենք տղաներ, որոնք որ անդամալ լուծեն եւ նրանցից 19-ը վերին վերջույթի մասին է խոսքը գնում, ձերքերի մասին է խոսքը գնում։ Այսինքն կարող ենք փաստել, որ առանց պրոթեզի զինվոր չի մնա։ Առանց աշխարհի ամենալավ պրոթեզի զինվոր չի մնա։ Շնորհակալություն։ Արմեն Մուրադյանն էր առաջին տաղավարում, Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր։